այս հարցին ու ընդհանրապես նման տիպի բոլոր հարցերի։ Մենք թողնում ենք որ մեր որոշումը հասնի այդտեղ, հետո բողոքում ենք, որ մեր մասին առանց մտածելու որոշում կայացվեց։ Ունենք չէ՞ մենք հնարավորությունը 5 հոգով ընտրելու։ Չէ ներկայացել։ Մենք հիմա խոսում ենք, նայ, բանավոր խոսում ենք, չէ՞։ Առավոտինին ասում կորոնա, այդպես մի գիշերվա 12 ժամվա մեջ կորոնայի թեստը հանձնեց, պատասխանը եկավ։ Ինքը բացակայեց, չեկավ քվեարկության։ Դե եթե այդպես է, բասեն ուժեր կլավանան, որ 8 հոգով լրիվ անցկացնեին իրենց այդ քվեարկությունը։ Թող են 4-ն էլ չմասնակցեն, մրցույթը չէր կայանա։ Ասելու 4-ը իմաստ չունի, լիներ չլիներ, այդ 4-ը միևնույն է քննարկվում։ Մրցույթը չէր կայանա։ Մի եղե վերջացելով, արդեն տարել է պատմություն, բայց խոսքը կեշտա 700 աշակերտի կյանքի ճանաչողների կիսման որակի մասին։ Ես բան չունիմ սեր։ Ձեզ ոնց դինեմ ես։ Շմալով։ Հարգելի շնորհով։ Ձեր բարձրաձայնած 700 աշակերտի ճակատագիր Կրտական որակ։ ես թույլ տվեք չհամաձայնվում եմ ձեր հետ։ Չէ։ Դուք ի՞նչ մասնագետ եք։ Քաշտաշը։ Քարտաշեկ։ Ամենալավ ու ամենահարգի մասնագետն է։ Բայց չունենալով կրթության ոլորտում մասնագիտացում, ես չեմ ուզենա ձեզանից այդ որակումը լսեմ։ Չէ, հարցը գիտեք ո՞ր է, պարոն Մարզվետ, մենք ես քաղաքի բնակիչ չենք, մենք հետաքրքրվել ենք խոսքի, ես իմ երեխեքից որ վերենք հասնեն մինչև 25 դպրոց, այդ ընթացքում 10 ուրիշ դպրոց կա, ես կգամ ավելի մոդիկ, ավելի պարզ։ Ես չեմ ասում, թե դուք ճիշտ չեք կամ մերով եմ ես նկարագրել։ Գիտեք ինչ կա, դուք օրենքը խախտեք, կամ ես հատիկ բան խախտեք օրենքը։ Ես ասեմ, թե մի օրենքը օրենքը թույլ չի տալիս անգամ փոխ վարչապետը իր որոշումը փոխի։ Այդ 700, այս պահին 700 աշակերտի կրթության, բայց նույն օրենքից որ աշակերտը իրավունքների ստանալու բարձրակ կրթություն։ Լսեմ պատասխանեմ, էլի։ Ես կուզեմ պահանջեմ ձեզից այդ որակը, ես այդ որակը մինչև հիմի տեսել եմ, ես հաստատ համոզված եմ, որ այս պայից հետո այդ որակը 10 պատիկ անգամ կվատանա։ Համոզված եմ, որպես ծնող, ուստեղ իշխանող ծնող կանգստած, սա այդ համոզմանն է։ Հիմի ստեղ ընդրությունը ես պահանջում եմ, սել օրենքի կետերը դուք շատ ճիշտ նկարագրեցիք, օրենքը չիտեմ պաստողումներ ունի, չունի, դիգի մասնագիտությունս չէ։ Այդտեղ իրավաբանները կամ չիտեմ ավելի բարձր մարդիկ կգինեն։ Շնորհակալություն։ Հենց դրա համար ես ասել եմ։ Մենք իրավաբան մարմիններին եւ դատարան, որպես ես հարցը կարգավորում։ Պարոն Մարզվետ, կլսեք դատական համակարգն է մենք լավ գիտենք ինչ հետագանությամբ կեշտա։ Որ մարդիկ քրեական գործ հարուսված է, բայց այդ մարդիկ շարունակեն կպաշտոնավարել, էլի մենք ասենք հեշտ մեկս լուսից չենք իջել։ Ոչինչ որ միացած բանկ ենք, ես էլիքս եմ, որպես մարդ, որպես ծնող, որպես մարզի ղեկավար, չինեմ, որպես անհատ, ասենք ասեմ, իր երեխու ապագայով հետաքրքրվող մարդ, լավ օրենքը մենք չգիտենք, չենք պահել, չգիտեմ եւ այլն, ամենայնիվս պես մահացու մեր չենք գործել երևի թե։ Բայց այսօր եկել ենք պաշտպանենք էլիքս եմ 700 երեխու, այս բան 700, իսկ եթե տարիները վերածես դառնա մեկ քանի հազար։ Երեխու կրթության որակի սահմանադրական իրավունքը, ունենք այդ իրավունքը պաշտպանել։ Որ իմ երեխան ստանա որակյալ կրթություն։ Բանավոր, մենք ի պաշտոնել մենք պարտավոր ենք դա կազմակերպել։ Դուք բանավոր պահանջում եք, մենք ի պաշտոնել մենք պարտավոր ենք դա ապահովել։ Ես ասեցի, որ դուք բանավոր ասեք չասեք, մենք ի պաշտոնել պարտավոր ենք ապահովել։ Այսինքն դրա համար հատուկ բարձրաձայնել այդ խնդիրը կամ հատուկ գալ պահանջում պետք չի մեր աշխատանքն է մենք պարտավոր ենք ապահովել։ Դու պարտավոր եք ապահովել։ Այստեղ է գտնվում հարցան պետը, որը որ նա
նաև այդ երաշխիքները ձեզ Ես հենց հիմա կտայի Է բաշխը։ երաշխիք է։ Թույլ տվեք ոչ մեկի հանդեպ ոչ ցենք փշնամություն ունի, ոչ անձի, ոչ չգիտեմ ինչ կապված, բայց գոյություն ունի նաև այսպես ասեմ, էլի ճիշտ է, ծնող են, քարտաշեն, բայց վերջում են երեխեքին որ դպրոցնոր կտանի։ Որոշակի ստատիստիկա էլ կանցնենք, չէ՞ թե որ դպրոցը կրնա օլիմպիադա տանի իր երեխուն, որ դպրոցը կրնա ասենք հայ ասպետ տանի, որ դպրոցը ինչ ծերից շրջանավարտ կուտա, որ դպրոցը ինչ ծերից է կոմունալ հարմարություններից սկսած ուսումնասիրենք, չէ՞ վերջը ծնող ենք։ Այդ ամեն ինչը ուսումնասիրենք, չէ՞։ Ու այդ ամեն ինչից հետո մենք բերեք մեզի հաստի առաջ կայինը ծնենք, մի օրենքով կառավարությունը Սպես ասեմ, Ամինան, խորհուրդը ընտրել, խորհուրդը չի ընտրել։ Իքս է կառավարության վրա։ Խորհուրդը չի կարողացել ընտրել, վերջ։ Այդտեղ վերջանում եք հարցը։ Վերջանում Արգելներս կներեք, հա, եկեք իրար լսենք, նաև հասկանալի է, այս թույլ տվեք բոլորի պահանջը շատ լավ հասկանալի ու նշեց նույնիսկ դերստեղ չեղած ինքներ խնդրին ծանոթ, ես էլ բավական եւ ծանոթ եմ եւ հանդիպել եմ նստել։ Ես ավարտեմ դուք կացեք։ Այն ինչ որ ասեք, շատ ավելի պարզ է, շատ հասկանալի է եւ մեկ անգամ չէ որ լսել ենք, մեկ անգամ չէ որ քննարկել ենք։ Նախ նշեմ, որ իրականում 25-րդ դպրոցը համարվում է քաղաքի լավագույն դպրոցներից մեկը։ 25-րդ դպրոցի կոլեկտիվը եւ ծնողական նաեւ մանկավարժական համարվում է շատ մի կուրս ընտանիքի նման իրարցող ապող բոլորը հասկանալի։ Հարգում ենք յուրաքանչյուրի կարծիքը եւ ձեր յուրաքանչյուրի մտահոգությունը։ Բայց կան մի քանի կետեր, որոնց պետք է նաեւ ավելի մանրամասն վերաբերենք։ Նախ վարչական աշխատողի փոփոխությունը չի ընդհանրում կրթական որակի Ես լսեցի, հարգելիս լսեցի վարչական աշխատողի փոփոխությունը մանկավարժական գիտելիքների, ակադեմիական գիտելիքների նվազում չի ենթադրում, սա մեկ, երկրորդը ձեր մտահոգությունը, որ դպրոցում կստեղծվի բարոյական վատ մթնոլորտ, մարզպետի գլխավորությամբ եւ հանձնարարականով պատասխանատու են յուրաքանչյուր նման իրավիճակի համար, եթե ստեղծվի։ Եվ երկրորդը թույլ տվեք ավարտել, եւ երրորդը, այս ամեն ինչի մեջ օրենք խախտել իհարկե հնարավոր չի, բայց կա մի տարբերակ, որը առաջարկվել է եւ տեխնազուին մյուս ձեր կողմից նախընտրելի եւ ամբողջ խորհրդին կառավարման։ Օրենք խախտել հնարավոր չէ, օրենքի փոխարկում հնարավոր է դատական կարգով։ Եթե եղել է ընթացակարգի խախտում, եթե ամբողջ անցկացվել է ոչ իրավաբանորեն համապատասխան, կարող են դիմել համապատասխանատուներ դաշնական որոշում կայացնելու համար։ Միայն դատարանի որոշումով կարող է չեղարկվել որոշումը։ Սա պետք է հասկանանք։ Եկեք յուրաքանչյուրի գործառույթ մեզ չվերապահենք եւ յուրաքանչյուրի փոխարեն չփորձենք պատասխանել, գիտեք, կարող ենք այս ամենը չենք կարող։ Կարող է միայն դա լինի այն դեպքում, եթե եղել է ընթացակարգի խախտում եւ դատարանի որոշումը համապատասխան չեղարկվել։ Ինչպես կարող եք մեկ դատարան Հովանավորությունը նույնպես եթե հիմնավորվում է ես տեղյակ չեմ, բայց կարող եք ձեր ասածը եկեք չփորձենք Ձեր հիմնավորում է Արգելի Գուրգեն, խնդրեմ նստեք էլի։ Մենք գտնվում ենք պետական կառույցում։ Ու ես խնդրում եմ, որ եթե մենք անում ենք արտահայտություններ, որոնք կարող են նաև իր մեջ պահել քրորեն պատժելի արարքներ, բացի այստեղից, նաև այդ հաղորդումը տա համապատասխան վայրում։ Ես չեմ վախեցնել, ես ձեզ խնդրում եմ, որ ճիշտ դուք եք ձեր հետ եթե եղել է հովանավորություն, պատասխան տա Իմ ասացի մեջ ինչ կար վախեցնել, ես մարդը ասեց կար հովանավորություն, ես խնդրեցի, որ ըստ ընթացակարգի նման տիպի հարցերը պատժվում է եւ տալ հաղորդում է հարցի վերաբերյալ։ Ես ում եմ վախեցրել եմ հովանավոր դինողներին։ Մենք փաստ չունենք որ աբատություն։ Դե ուրեմն խնդրում եմ, այստեղ չարդայվել եք մասը։ Ես պետք է արտահայտեմ։ Բոլորս տեղյակ եք դրա։ Աշխատանքային կոլեկտիվի մեջ կան հոգու հետ դատու դատարաններ։ Ժողովուրդ ջան,
Ես շատ բանից եմ տեղյակ։ Ողջույն, ես շատ բանից եմ տեղյակ։ Բայց ես էլ իմ իրավասության Ես ուզենայում դուք դիմեիք պարոն Ավինյանին, թող պարոն Ավինյանը քանի օր այդ որոշումը կայացրել է, թող բանավոր կամ գրավոր մեծ պատասխանել, տրամարտավարի որ այդ ամենի մեջը հովանավորություն չի եղել։ Թող ինքը պատասխանը հովանավորություն չէ։ Ես 100%-ով ճիշտ է փաստ չունեմ, բայց ես գիտեմ որ հովանավորություն եղել 100%-ով։ Ունեցեք, հովանավորություն կոչված է, եմ ասում, քրեական հոդվածով պատժվող արարք է, Ավինյան իրավասություն են բանում։ Դուք պետք է հաղորդում տաք, իրավաբանները բանում են։ Օրենքը թեր է մեր կարծիքով, որ հաշվի չի առնվի 20 տարվա բանկաբաժի, որ այդ մարդը 20 տարի աշխատել է դրոցում հաշվի չի առնվի, ընդհանրապես այս բոլոր ծնողների կարծիքը հաշվի չի առնվում, աշակերտների ցանկությունը հաշվի չի առնվում, 25 տարվա շրջանավարտների կարծիքը հաշվի չի առնվում։ Ընդհանրապես օրենքը թերի է սամին չի, չի կարելի բենակ օրենքով, հասկացան, չեք ուզեմ եք այդ ամեն ինչ, մեկ իրավունք չունի, չեք, ես բոլորս 700 հոգի ծնող 1500 իրավունք չունի, կան եք փողոք արգին։ Ժորժան ունեք, դադարանում ունեք իրավունք փողոք արգին։ Փողոք արգին։ Մեկ դեմ եք, այդ ամեն ինչը, մեկ դեմ եք, 1700 Խորհուրդը կփոխեք, խորհրդի կազմը փոխեք, ինչ ասեմ, ինչ եք ուզում անեք, ասեք օրենքով ինչ եք դեսպետ անեք։ Եք ասասի կողմի, մեկ ներերեսեցի տղոտ չեք տանի, միջև ես հարցը չորոշում։ Ինքը հրաժարական տա, ինքը որ չքնենք դատարաններ, այդ Իրինա Բաղդասարյանը հրաժարական է տալիս, մենք էլ արդեն մեր թեկնածուին կնլենք, վահանից երեք հետո Կրտական որակի, մի րոպե, էլի ժողովուրդ չեմ, կրտական որակի երեխաների կրթությամբ մտահոգված մարդիկ չեն կարող իրենց իրավունք վերապահել և դասադուլ կազմակերպել։ Որով ես կհամարեմ, որ դուք չեք մտածում ձեր երեխաների կրթության։ Իհարկե կարող է, մի րոպե, էլի։ Անձնավորությունը, որն որ մեր կողմից ուզենք որ ելնի այդ դպրոցին տնօրեն։ Այդ դպրոցում աշխատել է այդքան տարի, այն սկզբի, այն բացման օրվանից սարք է, շինես, ամեն ինչ տեղին դրել է։ Եսօրվա դրությամբ չկրանա դեր բանը աշխատի, տնօրեն աշխատի։ Ինքը մեզ ինչ է։ Ձեզ ինչպես դիմեմ։ Յուրա։ Հարգելի Յուրա, ես ձեր հետ համաձայն եմ։ Ինքը շատ արժանիքներ ունի։ Բայց տնօրենի ընտրությունը Հա։ գրված է թղթի վրա, սևով սպիտակի գրած է ընթացակարգը։ Եվ այդ ընթացակարգով գնացել է։ Այո, ինքը ունի իրավունք աշխատելու, այո, ձեր կողմից ինքը նախընտրել է, բայց այո, իր տեղի ունեցել ընտրություն տնօրենի, որի արդյունքում ունենք այն ինչ որ ունենք։ Հիմա ես ինչ անեմ, խնդրում եմ ձեզ տնօրենը թող ինձ ասի օրենքով ես ինչպես վարվեմ, վարվեմ։ Օրենքի կետ ասի, որով շարժման է։ Շատ լավ ներկայացրեցիք ես բոլոր գործընթացը, բայց մի հարցրեց էլի, այս ամբողջ գործընթացում երբևիցե մի անգամ դուք Իրինա Բաղդասարյանի հետ զրույց ունեցել եք, եթե ունեցել եք, դուք նրան այդ հարցը տվել եք, թե դուք պետք է մտնիկ այնպիսի դպրոց տնօրեն աշխատելու, որտեղ որ ձեզ ոչ սպասում են, ոչ հարգում են, ոչ ուսուցիչները, ոչ աշակերտները, դուք ինչպես պետք է ղեկավարեք այդ դպրոցը։ Հիմա կոպիտ, շատ կոպիտ արտահայտությունների պարոն Մարզպետ, արդեն իմ կարծիքով պետք է ասեմ էլի սա, եթե ես ղեկավարեմ ինչ-որ մի տեղի, պետք է գնամ ես ղեկավարել ու ինձ չսպասեն, ես ինչպես մտնեմ այդտեղ ղեկավարելու, ասեք էլի դա որ օրենքով է թույլատրված։ Ուղղակի այս հարցը դուք տվեք Իրինա Բաղդասարյանին, թե ձեզ ինչ սպասում եք տվել։ Մի քանի օր առաջ Տվեք ձեր հրաժարականը։ Մի քանի օր առաջ հանդիպել եմ ձեր կողմից մատնանշված թեկնածուի հետ և ինձ մտահոգող հարցերը իր մոտ բարձրաձայնել և պահանջել պատասխաններ և երաշխիքներ
նույն ձեր ասած կրճատումների հետ կապված։ Այս ընթացքում այս 2-3 ամիս արհեստականորեն ձգված խնդիրը այո հանգեցրել են նման մի արդեն կանխակալ վերաբերմունքի միգուցե նաև երկու կողմից, որ ձեր կողմից չի ընդունվելու տնօրենը եւ նաև ձեր մոտ առաջացել են կասկածներ, որոնք բարձրաձայնել են ձեր գոլեգաները, որ հնարավոր է որ կրճատումներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերում է կրճատումներին։ Մեզ չի հետաքրքրում։ Չէ, հարց տվեցիք, դե փոքր մարի կրճատումների համար ես չհասկանում։ Ուղղակի հարց տվեցիք որպես տնօրեն։ Հիմա տեսեք։ Աշակերտներին Եթե մտմոլոր կանարոք եղավ, այդտեղ էլ ինչ կրթության որակի մասին է խոսքը։ Հիմա տեսեք, երբ որ մենք ունենանք հստակ պատկեր, իրավիճակ եւ միասին տեսնենք, որ այդտեղ կա խնդիր, այդ ժամանակ արդեն այդ պահին օրենքի թույլ տված կերպերով կգնանք։ Դե ես էլ չեմ ուզում, ինձ ասեք ինչ անեմ անեմ։ Հասկացանք, ես էլ չեմ ուզում, բայց ինչ անեմ, ասեմ։ Պարոն փող վարչապետը ունի որջան տեղյակի ամեն ինչից։ Թողեք ասեմ, ասում եք չեք թողում վերջացող։ Հռոմի բաբի կոնդակը չի ամփոփոխը, չի հասկանալ, վերջերն ինչ որ բան է սերբր կարելի փոխել, չի Սեպագի բան չէ, վերջստան մամուլակներ է կաները Ավինյան է հասցա կարելի։ Ավինյանը հեչ մարդու կարծիք հարցրել է նշանագիրուց առաջ։ Մենք Աբշիկրության է չկա։ ծնողները ստորագրություն, կոլեկտիվը ստորագրություն են հավաքի ուղարկել են պարոն Ավինյանին, մինչև որոշում կայացնելը խծել են հաշվի առնել ծնողների և կոլեկտիվի խծրանքը։ Բայց ինքը հաշվի չի առել։ Ինքը առանց ճանաչելու երկու տեխնազուների գոնե մարզպետից զանգով չտերեկանար, թե որ տեխնազուներ արժանի։ Բայց ինչ գիտեք, չի եղել զանգ։ Եղել է զանգ, եղել է զանգ։ Եղբայրը իրավաբան Իմ կարծիքովս եղել է, նախին հարգարժան մարզպետն է, սել է իմ կարծիքովս, օրինացյանը բդեղնի, իրանք նորից հագարագն են ներել։ Հագարագն են ներել, որովհետև, Ինչ գիտեք։ գիտեք, չի հավաք է, պարոն Դե դուք որ ամեն ինչ գիտեք, Այսօր մեծ է կարիք ունի։ Պետք է ձեզ տեղյակ տալ։